պաշտոնապես ժողովուրդ օրաթերթին հակակորրուպցիոն կոմիտեն էր հայտնել, որ Գագիկ Ջանգիրյանի եւ ձեր զրույցի քրեական վարույթը կարճվել է։ Դուք պաշտոնական փաստաթուղթ հակակորրուպցիոն կոմիտեից ստացել եք, թե ոչ։ Պաշտոնական փաստաթուղթ ստացել եմ, որն է հիմքը եղել։ Իման որոշումը ստացել եմ եւ իրավունք ունեմ բողոքարկելու եւ բողոքարկելու եմ։ Այդ իսկ պատճառով շատ կուզենայի հիմա ձեզ մոտ այդ որոշման վերաբերյալ կարծիք հայտնել կամ հիմքերը նշել, բայց քանի դեռ հույս կա, որ կներեք, հույս կա, որ այդ որոշումը կվերացվի եւ նախաքննությունը կշարունակվի, այդ իսկ պատճառով նախաքննության գաղտնիքը պահպանելու հիմքով որևէ մեկնաբանություն դրա վերաբերյալ չեմ անի։ Ընթացակարգը ենթադրում է, որ որոշումը նախաքննականի բողոքարկելու եք դատարանում, չէ՞, այդպես է ընթացակարգը։ Դեռ դատախազին ենք բողոքարկելու, այնուհետ արդեն բողոքարկված է եւ այնուհետ, եթե դատախազը չբավարարեց, բողոքարկվելու է դատարան։ Այլ երբ որ դատարան բողոքարկելուց կլինենք, դա լինելու է դռնբաց, այդ ժամանակ ես մեծ սիրով կներկայացնեմ այդ որոշումը, իմ դիրքորոշումը, իմ կասկածները այդ որոշման անհիմն լինելու վերաբերյալ։ Աշխուրդային հիմնավորում է բերել հակակորրուպցիոն կոմիտեն իրավապահ համակարգում այդպիսի խոսակցություններ, որ աբսուրդային հիմնավորում է։ Գիտեք, ես խուսափեմ այս պահին պիտակավորել, որևէ ացականով նշել այդ որոշումը, հույս ունենալով, որ դատախազը ողջամիտ կգտնվի եւ կվերացնի այդ որոշումը։